Բարի երեկո, խոսքի իրավունքն է հայկական երկրորդի եթերում, զրուցելու ենք Արա Զորաբյանի հետ, որը ներկայացնում է Ազատ կամք նախաձեռնությունը, որը Փաստաբանների պալատի գործող նախագահն է։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հավեցել եք։ Ազատ կամք նախաձեռնությունը ստորագրահավաք է սկսել, ձեր Facebook-յան էջում ձեր տեղվեց այդ ստորագրահավաքի մասին լուրը։ Բացատրեք, խնդրեմ, կոլեկտիվ այդ հանրագրի իմաստը որն է, որի օրինակը հրապարակված է նաև ձեր էջում, նպատակը, բնույթը, բովանդակությունը և ստորագրահավաքի ձևը շատերին անհասկանալի է, ճիշտ է, շատ մատչելի է գրված, բայց էլի մարդիկ կան, որոնց անհասկանալի է, թե ինչպես պետք է մասնակցել այդ ստորագրահավաքին։ Եվ վերջապես, որն է Ազատ կամք նախաձեռնության գործողությունների պլանը այդ ստորագրահավաքից հետո։ Շնորհակալ եմ հրավերի համար, ես վերջին հարցից սկսեմ պատասխանել։ Տեսեք, Ազատ կամք նախաձեռնության նպատակն է պայքարել պատվաստելու պարտադրանքի դեմ, ոչ թե ընդհանրապես պատվաստվելու եւ այլն, կան մարդիկ, որոնք նաեւ այդպես են մտածում, բայց մենք պարտադրանքի բաղադրիչին ենք դեմ, որովհետեւ կարծում ենք, որ պետք է մարդու գիտակցված որոշումը լինի, պատվաստվել թե ոչ, դա պետությունը օբյեկտիվ տեղեկատվություն տրամադրի, մարդը ինքը որոշի, պատվաստվի թե չպատվաստվի։ Մինչդեռ այսօրվա իրավակարգավորումներով, որին քիչ ուշ կանդրադառնամ, պարտադրանքի էլեմենտներ կան, այդ նախաձեռնությունը այդ նպատակով է ստեղծվել։ Հիմա մենք ինչ պլան ունենք եւ ինչ ենք ուզում կազմակերպել։ Նախ ասեմ, որ հոկտեմբերի 1-ին մենք պետք է ներկայացնենք հայցադիմում առողջապահության նախարարի այդ հայտնի հրամանը վիճարկելու պահանջով վարչական դատարանում։ Եվ նաև խնդրելու ենք դատարանին, միջնորդելու ենք, որպեսզի այդ հրամանի գործողությունը կասեցնի։ Այդ հրամանով է նախատեսվում այս ՊՇՌ հետազոտությունը կամ պատվաստվելու պահանջը։ Սա գործողություններից մեկն է։ Հաջորդը, մենք սկսել ենք ստորագրավակ, ինչպես նշեցիք, ստորագրավակի դետալների մասին կխոսեմ։ Մինչև ամսի 7 հոկտեմբերի մենք ստորագրություններ ենք հավաքելու, և որքան շատ ստորագրություններ հավաքենք, բնականաբար այդքան մեծ հանրային ճնշում կլինի իշխանության նկատմամբ, որպեսզի այս հարցով իրենց վարքագիծը փոխեն, այսինքն պարտադրանքի էլեմենտը հանեն։ Հոկտեմբերի 7-ին նախնական նախատեսում ենք հավաքի, հանրահավաքի միջոցով այդ հանրագիրը ներկայացնել։ Այսինքն հավաքվենք, որ հավաքի ընթացքում ելույթ կունենան մեր բժիշկները, մեր այլ գործընկերները, կբացատրեն, կպարզաբանեն այս խնդիրները և դրանց հետո ևս հավաքի ներկայացած մարդկանցից էլ ստորագրություններ կհավաքվի, կներկայացվի։ Քաղաքական, կուսակցական ուղղություն չունի այս շարժումը, սա Ազատ կամք նախաձեռնությունը որևէ նման խնդիրների և այլ օրակարգերի մեջ չի մտնելու։ Կոնկրետ Ազատ կամքի ուղղությունը և պահանջի առարկան սա է լինելու։ Ինչ վերաբերում է ստորագրահավաքին, ստորագրահավաքը կազմակերպում է հանրագրի մասով, հանրագիրը դա պաշտոնական փաստաթուղթ է քաղաքացիների կողմից ուղված պետական մարմնին։ Մենք դիմում ենք վարչապետին, մեր առաջարկը հանրագրի հետևյալն է՝ վերացնել առողջապահության այդ նախարարի հրամանի այդ պարտադրանքի էլեմենտը, այսինքն քաղաքացուն իր հաշվին ՊՇՌ հետազոտություն անցնելը և պատվաստվելու այդ պահանջը։ Եվ ստորագրություն կարող են դնել մեր քաղաքացիները, մենք ձևաթղթերը տարածել ենք, այսինքն Facebook-յան և իմ էջում կա, և Ազատ կամք նախաձեռնություն նման էջ կա Facebook-յան Facebook-ում, իրենք կարող են միանալ այդ ներբեռնել այդ և անհատական թուղթը, որի դա կարող է մի մարդը ստորագրել, և խմբայինը, որը անուն ազգանուն հասցե հեռախոսի տվյալ և ստորագրություն։ Դրանք կարող են ուղարկել էլեկտրոնային հասցեով azatkamk@gmail.com կամ Facebook-յան այդ նշված հասցեով, կարող են զանգարել 44-03-33 քաղաքային համարով 010-ով բջայինի ձանգելու դեպքում, կամ այցելել Արշակունյաց 17 հասցեում գտնվող գրասենյակ։ Որքան շատ ստորագրություն մենք հավաքենք, այնքան բնականաբար իշխանությունը տեղի կտա մեր պահանջին։ Շատ է։ Կոլեկտիվ հանրագրում խոսք է գնում հնարավոր բժշկական փորձի չենթարկվելու մասին։ Սա կարգավորված է նաև Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ։ Իսկ ինչով է ապացուցելի, որ պատվաստվողները անկախ իրենց կամքից ենթարկվում են բժշկական փորձի։ Տեսեք, ընդհանրապես պատվաստան նյութը ստեղծելու համար պետք է ժամանակ ստեղծելու և կլինիկական փորձարկումներ անցկացնելու համար։ Ըստ բժիշկների և համաճարակաբանների այդ թվում պնդմամբ, ինքը պետք է որոշակի փուլեր անցնի։ Սկզբում կենդանիների վրա են փորձ կատարում,
փորձում են հասկանալ այդ պատվաստանյութը, ինչ ազդեցություն կարող է կենդանու օրգանիզմ առաջացնել։ Ի վերջո կա երկարաժամկետ եւ կարճաժամկետ հետևանքներ։ Այսինքն կարող է պատվաստանյութը օրինակ սրսկեն կենդանուն 3 ամիս որևէ բան չլինի, օրինակ 1 տարի հետո հետևանք առաջացնի։ Այդ փուլերն անցնելուց հետո երկրորդը գալիս է 100 հոգու, 100 մարդու մեջ են պատվաստում եւ հետևում որոշակի ժամանակ, եւ դրանից հետո գալիս է 1000 մարդ, ու դրանից հետո արդեն որ այդ ամեն ինչը բավարարում են, նոր գնում են massական պատվաստ։ Դրա համար մոտ 1 տասնամյակ է պետք է սովորեն։ Ասում են միջինը 5 տարի, բայց մենք լավ գիտենք, որ նույնիսկ կորոնավիրուսը 2 տարեկան են նոր դառնում, հետեւաբար պատվաստանյութերը եթե ստեղծված լինեն, լավագույն դեպքում 1 տարվա ստեղծված պետք է լինեն, պլյուս մինուս ինչ-որ մի քանի ամիսներ։ Հետեւաբար այս պայմաններում մենք գոնե մենք վստահ չենք այդ պատվաստանյութի, ասենք երկարաժամկետ վնասակարության մասին։ Իսկ այս պարագայում ակնհայտ է դառնում, որ մենք գործ ունենք արդեն բժշկական փորձի հետ։ Ստացվում է, որ մենք ենք փորձարկման օբյեկտ դառնում։ Իսկ համանդրությունը այս դեպքում ուղղակի արգելում է բժշկական փորձի ենթարկել մարդկանց առանց իրենց համաձայնության։ Եվ հիմա պատկերացրեք, նաև այս մտահոգությունը մենք ունենք, կոնկրետ ես որ չեմ պատվաստվել, ինձ մոտ այդ մտահոգությունն է արկա, ես վստահ չեմ, որ այդ պատվաստանյութը ինձ ավելի մեծ վնաս չի տա, քան եթե այդ պատվաստանյութը չկա։ Եվ այս առումով պետությունը պետք է օբյեկտիվ տեղեկատվություն տրամադրի։ Սա է խնդիրը, որ որոշ փաստեր մեր կարծիքով թաքցվում են։ Մանավանդ այն դեպքում, որ որևէ երաշխիք չկա եւ պատկան մարմինները եւս հավաստում են այդ մասին, որ պատվաստված մարդը չի վարակվելու կորոնավիրուսով։ Պատվաստված քաղաքացին եւս ըստ նրանց ոչ վարակվելուց, ոչ էլ վարակը փոխանցելուց ապահովագրված չէ։ Այդ դեպքում որտեղ է, ուզում եմ հասկանալ, տրամաբանությունը, միայն չպատվաստվածից թեստ պահանջելու, թեստավորված անձնավորությունը թեստավորվեց, պարզվեց, որ նա հիվանդ չէ, ներկայացավ աշխատանքի, բայց պատվաստված անձնավորությունը, որը պոտենցիալ վարակի փոխանցում է, կարող է այդ թեստավորված անձին աշխատավայրում գործընկերոջը վարակել։ Որտեղ է այստեղ տրամաբանությունը։ Շատ ճիշտ հարց եք բարձրացնում։ Տեսեք, այսօր առողջապահության նախարարը ժողովրդի առջև 2 պահանջ է դրել, որ երրորդը չկա։ Առաջին, ասում եմ, կամ պետք է գնաս պատվաստվես անվճար, ընդ որում անվճար ենք ասում, բայց դա մեր հարկերի հաշվին գնված պատվաստանյութ է։ Այո։ Երկրորդ տարբերակը, գնաս ՊՇՌ հետազոտություն անցնես քո հաշվին։ Երկուսն էլ բժշկական միջամտություն են, եւ երկուսից մարդը հրաժարվելու իրավունք ունի։ Հիմա առողջ մարդը գնում է, երկուսից մեկը պետք է ընտրի։ Հիմա պատկերացրեք հետեւյալը։ Այս պայմաններում ես կարծում եմ, այս ՊՇՌ հետազոտության հատվածը իր հաշվին, սա արդեն իմ կարծիքով պատժի տարեր է պարունակում, այսինքն դա դրանով ստիպում են մարդու գրպանին հարվածելով, այն դեպքում երբ Հայաստանի Հանրապետությունը նաև սոցիալական պետություն է, կարող է նաև սա անվճար անել, բայց դա էլ անվճար չեն անում, չէ՞ որ գումար ծախսի, ուսուցչուի են զանգ ինձ գրում, ասում է 50,000 դրամ եմ ստանում, ես չեմ կարող ամիս 2 անգամ թույլ տալ ՊՇՌ հետազոտություն անցնել, բայց նաև չեմ ուզում պատվաստվել։ Հիմա տեսեք, իրոք դուք ճիշտ նկատեցիք, խտրական վերաբերմունքը դրսևորվում։ Ինչու՞, որովհետև պատվաստվելը մարդուն չի ազատում վարակվելու ռիսկից եւ վարակը փոխանցելուց։ Դրա համար էլ հիշում եք առողջապահության նախարարն ավ ինքներ դիմակ կրում, երբ որ ասեց, ես 2 դեղաչափով պատվաստվել եմ։ Ինչ է ստացվում։ Եթե պատկերացնենք հետեւալ իրավիճակը, 10 աշխատող են մի կոլեկտիվում աշխատանքային, որից 9 պատվաստված չեն, բայց ՊՇՌ սերտիֆիկատով գալիս են աշխատանքի, եւ այն 10-րդը պատվաստված է եւ առանց ՊՇՌ սերտիֆիկատի վարակը վերցնում է եւ սերտիֆիկատը չունի, որ ստուդենտ էստեն վարակված է, գալիս է եւ այս 9-ի վարակում է։ Ստացվեց, որ այստեղ կանխարգելման խնդիրը չլուծեց։ Եվ չի լուծում, նա վիրուսի վարակի փոխանցման շղթան չի կոտրում։ Այսօր պետությունը, եթե դուք նայեք երթևեկության այսօր վիճակը, երթուղային տրանսպորտային միջոցները բոլորը գեր ծանրաբեռնված, մարդիկ մեջը խցկված իրար հետ, իրար միասին երթևեկում են, եւ այստեղ պետությունը ոչինչ չի անում։ Օրինակ տրանսպորտային միջոցներ չի ավելացնում, աուտոկեմսի պայմաններ չի ստեղծում, քաղաքացիները ավելի անվտանգ վարակվելուց հեռու մնալով երթևեկեն։ Սա չի անում, հիմա միակ եւ այսպես ասած ուժը պատում է այն բիզնես ծրագրի վրա, որը կոչվում է պատվաստվել։ Մի բան էլ կուզենայի ավելացնել, նայեք, նույնիսկ պետությունները, խոշոր պետությունները, երհզոր պետությունները մեկը մյուսի պատվաստանյութը չի ընդունում։ Ռուսաստանի Դաշնությունը չի ընդունում ԱՄՆ-ի պատվաստանյութը, եվրոպական երկրները, Ռուսաստանը եւ այսպես շարունակ։ Հիմա եթե տեսեք, եթե պետությունը, որը ունի իր խոշոր հզոր լաբորատորիաները
չի ընդունում մեկ այլ հզոր պետության պատվաստանյութը, լավ մենք շարքային քաղաքացիներ ինչպես տարբեր ենք։ Ինձ դրա այս մասով հակադարձում են, ասում են, այստեղ բիզնես խնդիրներ ու բիզնես շահերի մասն է խոսքը, լավ կներեք, այդ դեպքում չեմ կարող ես էլ մտածել, որ մեր փոքրիկ պետությունը, որը այս դաշտում եղանակ ստեղծող չէ, ընդհանրապես այս բիզնես պրոյեկտի զոհ է դարձել։ Եվ դա հենց ինքը պետությունն է իրականացնում բիզնես շահ։ Ամենատարբեր հարցապնդումների համաձայն կա ողջամիտ կասկած, որ պետությունը կամ պետության կողմից լիազորված ինչ-որ անձիկ կամ կազմակերպություններ իրականացնում են կամ բիզնես շահին հետապնդում, վաճառելով թեստը, ասենք 6 կամ 7000 դրամով, այնինչ կան էլի ողջամիտ կասկածներ, որ դրանց արժեքը իրական 2-3000 դրամ են։ Եվ միանգամից ուզում եմ նաև խորանալ այն հանգամանքի մեջ, որ այդ բաժիչ գործողության, եթե չես պատվաստվում, ուրեմն բարի եղի վճարի թեստի համար։ Այսինքն էս սա բաժիչ գործողություն է եւ խրախուսել էստեղ մի քիչ դժվար է ասել, որ խրախուսում են պատվաստելը սրանով, չէ, պատժում են չպատվաստվողներին կամ պատվաստել չցանկացողներին։ Ես միշտ այս բանը մեջ եմ վերում, այս փաստարկը մի ֆիլմ էի դիտում, որտեղ ամերիկյան ֆիլմ էր, որտեղ երեխային ծնողը սովորեցնում է ընտրել։ Ընտրելու իրավունք, ընտրելու ազատություն եւ ասում է՝ դու ուզում ես կաթ թե կաթ։ Ընտրիր երկուսից մեկը։ Հիմա մեզ մոտ այդպեսի մի այդ մանկական մեթոդն են կիրառում, դու ուզում ես պատվաստվել, թե չվճարես էլի պատվաստվես, այսինքն մոտավորապես այս տարբերակն է։ Եվ ցավալին այն է, որ այսօր պետությունն է գովազդում այս պատվաստանյութը եւ ինքը ստանձնել այդ գովազդման առաքելությունը, իսկ ինչի է բերում։ Պատվաստվելու հետ կապված բացասական հետևանքները բնական է նա թաքցնելու է։ Որովհետեւ արդեն շահերի բախումն է, եթե մի ձեռքով ասում է պատվաստվեք, սա լավ բան է եւ ես գնել եմ, պետությունը չէ՞ գնումը կատարել եւ ժողովրդին փոխանցել եւ բացասական հետևանքների պատասխանատուն եւ տերը ինքը պետք է լինի։ Բնական է, չէ՞, որ այստեղ արդեն թաքցնելու է գովազդման առաքելության մասին։ Տեսեք, նախորդին կյանքից այն ժամանակ հեռացավ բոլորի կողմից շատ սիրելի երկիչ Հայկոն եւ պատկան մարմիններից որոշները փորձեցին այդ դեպքը վերածել, օրինակ, պատվաստման քարոզի հերթական անգամ։ Չնայած նրան, որ սա այդ դեպքը չէ, որ կարելի է նույնիսկ որպես պարզ օրինակ բերել, փոխարենը թերևս թաքցվում է նախկին համայնքապետերից մեկի մահվան մասին լուրը, որ նա երկու դեղաչափ պատվաստվելուց հետո կորոնավիրուսից մահացել է։ Սա ինչպես հասկանանք։ Ցավակցում եմ երկիչ Հայկոյի հարազատներին, իրոք շատ ցավալի լուր էր, չեմ անդրադառնա իր մասին, որովհետև չգիտեմ իրականությունը ինչից է մահացել, բայց տեսեք, պետությունը, իդեմս օրինակ վարչապետի, սեպտեմբերի կարծեմ 23-ին կառավարության նիստում ասեց հետևյալը, ասեց, որ չկա պատվաստվելուց հետո բարդությունների ուշագրավ դեպք։ Միջդեռ ուղիղ սեպտեմբերի 17-ին մեր հայրենակիցներից մեկը մահացել էր, երկու դեղանյութով, այսինքն պատվաստվել էր, դրանից հետո վարակվել էր COVID-ով, կորոնավիրուսով եւ կորոնավիրուսից մահացել էր։ Այսինքն այդ դեպքը առնվազն ուշագրավ, ուշադրության արժանի դեպք էր։ Բայց երկու տարբերակ կամ վարչապետից են թաքցրել այդ տեղեկությունը առողջապահության նախարարությանը, կամ վարչապետը գիտեր եւ այդպես պատասխանեց։ Հիմա էական չէ ոնց էր, բայց բոլոր դեպքերում, որ թաքցնելու փաստը առկա է, հիմա էլ փորձում են նկարագրել, որ պետք է երկրորդ դեղաչափ ընդունելուց հետո երկու շաբաթ անցնի, որ նոր այդ դեղը գործի եւ այլ եւ այլն։ Ես մի դեպք էլ ունեմ, դրա մասին մոտ ապագայում նաև արդեն փաստերով կխոսենք, երբ որ պատվաստվել է մարդը, երկրորդ դեղաչափը ընդունելուց անմիջապես հետո, 1 օր հետո, 2 օր հետո գոսպիտալացվել է, թոքերի վիրահատության է ենթարկվել, այսինքն հիմա էլ ցանր վիճակում է գտնվում, այսինքն սա էլ պատվաստման անմիջապես հետո իր տեղի ունեցել։ Այսօր պատվաստման գործընթացները ինչպես է կատարվում, ուրեմն չեն դիտարկում հակացուցումները մարդու, օրինակ տակություն են չափում, ճնշում եւ վերջ, պատվաստում են։ Որովհետեւ շատ դեպքերում, օրինակ վերվածս դեպքը, մարդը ասթմատիկ խնդիրներ է ունեցել եւ հարցրել է իր բուժող ընտանեկան ընդ որում բժիշկին, կարող է սա ինձ վնաստա, ասել է ոչ։ Եվ պատվաստվել է։
Այսինքն այս առումով էլ քաղաքացիները դուք տեսնեք նաև շրջիկ այդ պատվաստող կետերը, այդտեղ ընդհանրապես ոչ մի բազա բնականաբար չի կարող լինել մարդու կենսագրությունը նայեն, չնայեն, չեմ ասում արտասահմանցիների մասով, որոնք հերթ են կանգնում, արագ պատվաստում գնում են։ Այսինքն այս մասով էլ ուղղակի կարծես պլան է կատարվում այդ պատվաստելու։ Ես այլ բացական իր հետևանքները կարող ունենան։ Ես նաև շատ դեպքեր գիտեմ, որ պատվաստվելուց հետո մեկ ամսից ավել այդ մարդը չի կարողացել քայլել։ Բայց ոչ բժշկի հետազոտման դաշտում է գտնվել, ոչ իրենից հետաքրքրվել են, այդ մարդը փորձել է այդ մեկ ամսից ինքնուրույն ինչ-որ գլուխ անել։ Այդ տիպի դեպքեր շատ կան։ Հիմա ասել ուշագրավ դեպքեր չկա, բոլոր դեպքերում ինքը կա ռիսկ։ Իսկ եթե կա ռիսկ, պետք է ժողովրդի հետ լինել անկեղծ և ժողովրդին տալ օբյեկտիվ տեղեկատվություն, թե ժողովրդը ինքը որոշի։ Կառավարությունից այսօր վերջապես որոշակյություն մցրեցին պատվաստման կամ պաշարաթեստի փաստաթղթերի աշխատավայր ներկայացնելու այդ թնջուկի հետ կապված։ Այստեղ կա նաև ձեր ջանքերը, դրան խնդրում եմ նաև անդրադառնաք, չնայած սրան պաշարաթեստի համար հերթեր են, արդյոք այդ հերթերը չեն վկայում այն մասին, որ մեր ազգաբնակչության մի հատվածը հանուն աշխատավարձի, այսինքն որպեսի աշխատավարձ ստանա աշխատանքից չզրկվի, պատրաստ է ամեն ինչի, ու որ այդ հատվածի հետ, օրինակ թշնամին, կարող է ամեն ինչ անել աշխատավարձի կամ ավելի ճիշտ էս դեպքում կարելի ասել, որոշակի վարձատրության դիմաց։ Լսեք, ես ինքս իմ փորձեմ ինձ վրա օրինակը բերել, ես իմ 4 երեխաներին փորձում եմ դաստիարակել հետևյալ հոգեբանությամբ, որպիսի երբ որ իրենցից ուժեղ process-ների հանդիպեն, այնպիսի process-ների, այնպիսի գործընթացների կամ այնպիսի մարդկանց, որոնք ուժեղ են և նույնիսկ իրենք կարող է չհաղթարեն այդ խնդիրը, բայց եթե իրենք զգան, որ դա իրենց խղճի դեմ է, և դա զգան, որ համոզվում որ դա վնասակար ու վատ է իրենց ազգի համար, իրենք կարողանալ նույնիսկ այդ պայմաններում մղվել առաջ, այսինքն չհանձնվել, չհարմարվել։ Ես այդպես եմ փորձում իմ երեխաներին դաստիարակել, որովհետև տեսեք, հիմա այս գործընթացը շատ դեպքեր մեր քաղաքացիներին ինչու՞ չեմ մեղադրում, որովհետև իրենց մոտ այսպես է, ամբողջ աշխարհում այսպես է, բայց արդյոք Ռուսաստանը իր ժողովրդին վատն է ուզում, որ պատվաստանյութերը ստիպում են կամ փորձում են այսպես տարածել, ու մտածում են, որ սա անհաղթարելի մի գործընթաց է, և հարմարվում է, փորձում է ամեն մեկը իր գլուխը ինչ-որ մի կերպ պահել։ Ցավալի սա մոտեցում է, ես կարծում եմ սա նաև երևի գենետիկ մակարդակով մեզ փոխանցված է, քանի որ մենք միշտ հալածվել ենք, միշտ գտնվել ենք օտարների լծի տակ, հարմարվողականության շատ վատ արտահայտություն ենք, չէ՞, որտեղ հաց են, տեղ կաց։ Սա կարծում եմ սա լավ արտահայտություն չի, սա լավ, այսպես ասեմ, պատվիրան չի մեզ համար։ Բայց այսօր ցավոք մեր քաղաքացիների մի մասը այդ անհաղթարելի ուժի, իր ուժերի վրա վստահ չլինելու պատճառով հանձնվում է։ Մենք հիմա ինչ ենք, տեսեք, այսօր նույն բժիշկները, երբ որ խոսում են այս թեմայով, ես իրենց համարում եմ համարձակ բժիշկներ, որովհետև շատ բժիշկներ այսպես են մտածում, բայց վախենում են խոսել։ Այո։ Որովհետև իրենց միանգամից առողջապահության նախարարությունը փորձելու է ճշմարիտ ենթարկել։ Հիմա պետք է խոսել, բոլորը պետք է իմանան, որ իրենք միայնակ չեն այս հարցի կապակցությամբ։ Այո, դուք ճիշտ նկատեցիք, ազատ կամքի կամ մյուս այլ մասնագետների կարծիքների ճշմարիտ տակ կառավարությունը որոշակի շտկումներ կատարեց, իր խմբագրումներ կատարեց իր վարքագծում։ Օրինակ, իրենք սկզբից ասում էին, որ հոկտեմբերի 1-ից հետո ով ՊՇՌ տեստ կամ սերտիֆիկատ չբերեց պատվաստված լինելու, աշխատանքի չեն թույլատրելու, այդպեսի մեսիջներ էր գնում։ Հետո երբ որ մեր մասնագետները բոլորով միաբերան ասացինք, որ հարգելի աշխատանքային օրենսգիրքը թույլ չի տալիս, դու չես կարող այդ հիմքով մարդուն չթույլատրել, սա խմբագրեցին, ընդ որում վարչապետի աշտակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը մի նամակ է ուղարկել մարզպետներին և նախարարներին, որում հորդորել է, առաջարկել է, խնդրել է, որ նաև կարգապահական պատասխանության ենթարկեն աշխատողներին, ովքեր այս թղթերը չեն բերի։ Ընդ որում ամեն օրը համարելով մի խախտում, եթե մեկ օրինակ 3 օր չբերեց ՊՇՌ թեստը, ապա ամեն օր տուժի կիրառեն, որ 3-ից հետո 4-ը կարողանան աշխատանքից հեռացնել։ Այսինքն այս ճանապարհը գտան։ Հիմա հաջորդը ասացին հոկտեմբերի 1-ից այդ ՊՇՌ թղթերը պետք է լինի, երբ որ մենք նույնպես ասացինք, որ հարգելին ես, նույն այդ ձեր կանոնի մեջ գրված է, որ 14 օրը մեկ պետք է ՊՇՌ այդ սերտիֆիկատը բերեք, դա նշանակում է 14 օրը կարող է անցնել, նոր այդ մեկը գալ։ Եվ մարդը կարող է 12-րդ օրը լինի, նորը բերի,
3 եւ այսօր նոր նախարարությունները իրենց դիրքորոշումը փոխեցին, ասես նաեւ մինչեւ 14-ը արտահայտության նախարարությունը մի բաներ ասում, առողջապահությունը մի բան, հետո տենց շտկեցին, հետո շտկեցին թուրիմացուների վրա գցեցին։ Հիմա տեսեք, լավ, պատկեր ասեք, մեր նախաձեռնությունը չլիներ կամ չլինեին մարդիկ, ովքեր հրապարակային այս հարցի արդյունք թեկուզ դիմադրություն են ցույց տալ, եթե չլիներ միակողմանի սխալվելով պետությունը առաջ էր գնալու։ Ես ուզում եմ մեր պետության Վարչական պաշտոնատար անձանց հորդորեն, որ այս շարժումներին ոչ թե նայն սվիններով դիմավորելով կամ բացական հակառակը, իրենք փորձեն այս շարժման արդյունքում, այս հակամարտության արդյունքում փորձեն գտնեն քաղաքացիների համար ամենալավագույնը եւ դա կիրառեն։ Որովհետեւ եթե պատկերացեք, դիմադրություն չունես դու, եթե դիմադրություն չունես, չես կարողանա գնալ, դու պետք է դիմադրության հանդիպես, որ ճիշտ կողմնորոշվես, ճիշտ գնաս առաջ։ Ինչ որ մեկը ի վերջո պետք է սխալներդ երեսի տասի թե ոչ։ Շնորհակալ եմ շատ հարցազրույցի համար, ձեր գործերին հաջողություն եմ մաղթում։ Հայկական երկրորդի եթերում խոսքի իրավունքներ, դրանից օգտվեց Փաստաբանների պալատի գործող նախագահ, Ազատ Կամք նախաձեռնությունը ներկայացնող Խարա Զորհաբյանը։ Մենք կհանդիպենք, ցտեսություն։ Օրվա հարցը՝ տարբեր տեսանկյուններից առանց անկյունների սեղանին։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։